Իման դավա ճան, փորիկ։ Ոբ դու ասել ես, որ չես հանձնվելու։ Ու դու միշտ քո խոսքի տերն ես, այդ բոլորը գիտեն։ Բա որ հա, բա, ինչ ես անգամ խոսքիցդ ետ կանգնեցիր։ Ես անգամ իմ խոսքն իմ ձեռքերում չէր։ Բա, դու պետքա ոտքի կանգնես։ Մենք իրար հետ դեռ շատ անելիքներ ունենք։ Բալես, մի կարգին հայրություն էլ չարեցի քեզ։ Բա, ասում ես, բա, դու պետքա ոտքի կանգնես, բա, լսում ես, դու պետքա ուժեղ ես։ Լավ, քեզ տովա մարդավարի պահի, էլ արդյունք չտեսնեմ աչքիդ, տովա մարդավարի պահի քեզ։ Գիտես, բա, կորյունն էլ աստեղ։ Կորյունը գնացել էր բաժին ու իրա վրա էր վերցրել Բալայան Սպարտակին սպանելու գործը։ Բայց դե պետը տես չի ու բաժնում հասկացան, որ ինքը ուղղակի քեզ փրկելու համար է ուզեցել դա անի, ու բաց թողեցին։ Այ Կորյուն ջան, այդ տղուն էլ մի կարգին լավություն չարեցի, ինչքան գործ ունեի անելու, արա սաղ կիսատ մնաց։ Դու պետքա ոտքի կանգնես, պապ, մենք քեզ հավատում ենք։ Ու դու էլ պետքա քեզ հավատաս, որ բժիշկների յարած աշխատանքը արդյունավետ լինի։ Ֆրիկ, Բալես, հեն եկեղեցիս անավարտ մնաց, որ ավարտած լինեի, կարող ավելի բարեկութ գտնվեր Աստված իմ հանդեպ, ու թողներ բոլոր կիսատ գործերս ավարտին հասցնեի, հետո նոր ինձ տոներ։ Ահ, ահ, դեռ ինչքան գործ կա անելու։ Կտեսնես, պապ, մենք էս ամեն ինչը ծիծաղով ենք հիշելու, լավ լինելու։ Ահ, լավ լինելու։